Բանկեր կան, որ աշխատում են շաբաթ, կիրակի։ Հիմա շոու չասեմ, դուք դրան անվանեք։ Ձեր ստե ելույթը ինչի համար է։ Այսօր ամբողջ օր ինչի չեք վճարում։ Դրամահավաքի համար ժամանակ պետք է ունենանք, թե չէ։ Կոռուպցիայի կանխարգելումը մեզ նամակը տվել է երեկ։ Դրամահավաքի Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք երբ որ եկել եք առաջադրման փաստաթղթերը ներկայացրել եք, ենթադրվում է, որ դուք արդեն ունեցել եք գումարը։ Ձեզ հնարավորություն, ես ինչպես հասկացա սկզբից ձեր ներկայացրածից, դուք երբ որ փաստաթղթերը ներկայացրել եք, ունեցել եք գումարը, բայց չեք կարողացել մուծել։ Կուսակցության անդամների Պարոն Սարգսյան, այդ դեպքում, պարոն Սարգսյան, դուք ենթադրում եմ, որ ունեցել եք կուսակցության անդամներ, ունեցել եք, պետք է հավաքեիք, ես չգիտեմ, պարոն Սարգսյան, դա ձեր, պարոն Սարգսյան, ձեր ընտրական գրավն է, դուք հնարավորություն ունեիք մուծելու կուսակցության հաշվից եւ ինչպես հասկանում եմ, ձեր այստեղ, պարոն Սարգսյան, ինձ զուգահեռ մի խոսեք։ Որովհետեւ չունի, դուք ասում եք բան։ Պարոն Սարգսյան, եթե սպասեք, երբ որ ես կխոսեմ, կավարտեմ, նոր ձեր ասելիքը կասեք։ Հա, լսում եմ, առանց գոռալու, հա, դուք ստեղ մեր հաշվին աշխատավարձ ստացող մարդ։ Պարոն Սարգսյան, այո, այո, ես, այո, ես, պարոն Սարգսյան, ես Հայաստանի Հանրապետության, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին աշխատավարձ եմ ստանում, ես պահանջում եմ, որպեսզի դուք Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում գտնվելուց պահեք ձեզ վայել, ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ես եմ պահանջում, Դուք, պարոն Սարգսյան, ես լռեք, պարոն Սարգսյան, լռեք, կարող ասեք լռել։ Որովհետև դուք հիմի խանգարում եք։ Դուք իմ բարձրադասը չեք, որ ինձ հրաման տաք։ Դուք եք իմ վրա աշխատում, ոչ թե ես։ Պարոն Սարգսյան, Մի րոպե հասկանա։ Պարոն Սարգսյան, դուք ինչու եք եկել, պարոն Սարգսյան, ինչու եք եկել Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ժամը հերիք չի։ Պարոն Սարգսյան, ուրեմն, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, ընտրական օրենսգիրքը պահանջում է, որպեսզի դուք, այսինքն դուք չէ, Հայաստանի Հանրապետությունում գրանցած այն կուսակցությունները, ովքեր որ առաջադրվում են, ցանկանում են առաջադրվել Հայաստանի Հանրապետության ԱԺ ընտրություններում, ի թիվս այլ փաստաթղթերի, ներկայացնեն նաև 7.5 միլիոն դրամի ընտրական գրավի մուծման անդրագիր։ Օրենքը ինչ ասում ձեր համար, որ պետք է Պարոն, պարոն, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, կրկին, կրկին ձեզ հորդորում եմ, որպեսզի դուք, որպեսզի դուք, դուք, պարոն Սարգսյան, որպեսզի դուք ԿՀ նախագահին զուգահեռ չխոսեք և պահպանեք հանրային շփման տարրական կանոնները, որպես կուսակցության նախագահ, և ընդունում եմ, որ դուք Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության կողմից գրանցված կուսակցության նախագահ եք, և ակնկալում եմ ձեզանից, որպես քաղաքական հավակնություն ունեցող, որպես կուսակցության առաջնորդի, դրսևորել հանրային վայրում, այդ թվում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստերի դահլիճում, պատշաճ վարք, այն է լսել դիմացինին և միայն խոսքի իրավունք ստանալուց հետո նոր արտահայտվել։ Եվ պարոն Սարգսյան, Վարքի կանոնները կպցրեք դրան վրա, Պարոն Սարգսյան, իրավունքն էլ ես պարոն Սարգսյան, դուք, դուք ինձ չեք դուք, խոսքի իրավունք տվողը։ Պարոն Սարգսյան, այստեղ, պարոն Սարգսյան, այստեղ ես եմ խոսքի իրավունքը տալիս և կարծում եմ, որ դուք երբ որ գալիս էիք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, երբ որ ձեր փաստաթղթերը ներկայացնում էիք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, տեղյակ էիք, ինչ է, ինչ է, ինչ է, Օրենքի վրա խոսք երբեք Պարոն, տալ օրենքով, եթե խնդրեմ, պարոն Սարգսյան, ես մերժում եմ, եթե օրենքով է, դուք ինձ խոսք Պարոն Սարգսյան, հիմնվեք օրենքի պարոն վրա, Սարգսյան, օրենքով եք ուշադիր լսեք։ խոսք տալիս։ Պարոն Սարգսյան, մենք որոշումը, որոշման նախագիծը ներկայացրեց, կներկայացնեմ իմի քվեարկության։ Երբ որ որոշումը ընդունվեց, դրանից հետո դուք հնարավորություն ունեք որոշումը բողոքարկելու դատական կարգով, եթե որոշման հետ համաձայն չեք, եթե համարում եք, որ որոշումը անօրինական է։ Բողոքարկելու ենք, Համեցեք, դե այդ դեպքում այսքանով, պարոն Սարգսյան, այսքանով։ Վախենում եք ժողովուրդը, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, զբաղեցրեք ձեր տեղը, այսքանով ձեր, պարոն Սարգսյան, ձեր դիրքորոշումը, պարոն Սարգսյան։ Այո, պարոն Սարգսյան, ճիշտ եք հիշում, որովհետև ենթադրում եմ գոնե փաստաթղթերը ստորագրելուց տեսել եք ում եք դիմում ստորագրում։ Դուք մեզ չեք կարա տեղ ցույց տաք, դուք մեզ չեք կարա ձայն տաք, չկա այդպես իրավունք, դուք կարդացիք մեր օրենքի սահմանված քայլերը։ Հիմա խնդրում եմ օրենքի վրա հիմնվելով ասել Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ օրենքի համաձայն պետք է ապահովի բոլոր կուսակցություններին հավասար պայմաններ։ Խնդրում եմ հիմնվեք այդ օրենքի վրա։ Եթե չգիտեք այդ օրենքը, ես ձեզ կհուշեմ։ Հիմնվեք այդ օրենքի վրա, ասեք, որ ձեր գործը այն է, որպեսզի ապահովեք տեխնիկական պայմանները և բոլոր կուսակցություններին ապահովեք հավասար պայմաններ։ Հիմա մեր հանդեպ ձեր համակարգը թերացել է 4 անգամ։ Բոլոր կուսակցություններին տվել եք վահանակների հնարավորություն, մեր կուսակցության այդ օգտատերի բաժնում վահանակները բացակայում էին, որպեսզի մենք չկարողանանք մասնակցել այդ գովազդային վահանակներին։ Գրանցված կուսակցությանը Տիկին Այվազյանը 2 անգամ հեռացրել է, էլի դրել է տեղը։ Հեռացված ցուցակում մարդկանց համակարգը հետ է բերել։ Կրկնակի մուտքեր է արել համակարգը, որ կրկնակի մուտք ես հարց եմ տալի բոլոր կուսակցություններին, մենակ մեր կուսակցության հանդեպ էլ այս համակարգի թերացումները, թե ոչ, եթե ոչ, ուրեմն ձեր համակարգը սխալ է, դուք ձեր գործը չեք արել։ Եթե մենակ մեր կուսակցության հանդեպ էր, այսինքն ստեղ արդեն գալիս է քաղաքական կոնտեքստը։ Հիմա դուք թերացել եք ապահովել Քոչարի ազգային վերածնունդ և ազգի զարթոնք կուսակցության հավասար ընտրական պայմանները օրենքով սահմանված։ Ձեր գործը, ես ձեզ աշխատավարձ եմ տալիս, ես բոլորիդ որ ստեղ նստած ձեռ եք բարձրացնում, որ դուք ինձ ապահովեք իմ ընտրողների հետ, 5700 կուսակցության անդամների հետ, մեր ուժին ապահովեք հավասար պայմաններ բոլորի հետ։ Եվ դուք թերացել եք։ Հիմա մենք դիմում ենք մինչև քվեարկելը, ողջամիտ ժամանակ նախադեպ է, չէ՞ եղել, սրանից առաջ 4 նախադեպով դուք գնացել եք մեզ այդ փոխել եք համակարգը, հա, 4 նախադեպով, ասել եք օրենքի պահանջը չենք կարա փոխել, կրկնակի մուտքեր ա եղել, որ ձեր համակարգը սենց իդեալական համակարգը թերացել է։ Մեր հանդեպ, մեր կուսակցության հանդեպ 4-ը թերացում, հա, ոնց կլինի սենց, հա։ Հիմա դուք եկել եք ստեղ, ասում եք, ես ձեզ խոսք եմ, դուք ինձ խոսք չեք կարա, իմ խոսք ա տվել իմ ընտրողները, իմ ժողովուրդը, և ես ձեզնից պահանջում եմ, որպեսզի ապահովեք հավասար պայմաններ մյուս կուսակցություններին, ինչպես որ ապահովել եք, և ողջամիտ ժամանակ տաք, ոչ թե շաբաթ օր լինի, կիրակի օր լինի, այլ մեր կուսակցությունը մի հատ էլ նախադեպ քննարկեք, քվեարկեք, ոնց որ քվեարկեցիք նախադեպ այդ թերացումների հանդեպ և փոխեցիք ձեր թերացումը, ձեր թերացումները բարդում էիք մեր վրա, թե մենք ենք թերացում։ Պարոն Սարգսյան, կարող եք ասել, որքան եք խոսելու, որքան եք խոսելու, որովհետև մենք էլի հարցեր ունենք։ Ձեզ որքան ժամանակ է պետք խոսելու։ Դուք ինձ պետք է չասեք, որ ձեր գործն է։ Պարոն Սարգսյան, այ արդեն, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք գտնվում եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում։ Եվ ձեր կարծիքը, պարոն Սարգսյան, Օրենքի վրա հիմնվեք, ես ձեզ ասում եմ, ինձ մի Պարոն Սարգսյան, ասեք, օրենքի վրա, պարոն Սարգսյան, օրենքով ինձ կարող եք լրացնել, օրենքի հիմնվեք օրենքի վրա, դուք կարողանում եք ինձ ապահովել արդար Պարոն Սարգսյան, ուզում եմ ձեզ համար ընթերցել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նորմատիվ որոշումը, իրավական ուժի մեջ է, չի վիճարկվել, գործում է, նիստը վարողը կարող է ձեզ թույլ տալ ելույթ ունենալ ընդամենը 5 րոպե, հոդված չի դա, Կենտրոնական ընտրական։ Դուք վաղուց այդ րոպե, խնդրում եմ մի րոպե լսեք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2025 թվականի մարտի 28-ի 34 ն որոշումն է, և ստեղ նստած յուրաքանչյուրը, դահլիճի մյուս կողմում չգիտեմ, բոլորը աշխատավարձ ստանում են Հայաստանի Հանրապետությունից և եկամտահարկը սահմանված կարգով մի բան էլ ավել վճարում են, դուք մեր գործատուն չեք, այդ հայտարարությունը հետայսու չանեք, մի րոպե ինձ լսեք, եւ պարոն Հովակիմյան, ես հիմա պահանջում եմ որպես ԿՀ փոխնախագահ այլևս զրկել պարոն Սարգսյանին խոսելու իրավունքից, մենք հասկացանք, լսեցինք եւ որոշման նախագիծը, եթե տիկին Մարկոսյանը նախագծում այլ փոփոխություններ եւ լրացումներ չունի, դնել քվեարկության։ Եվ մի դիտարկում էլ եմ ուզում պարոն Սարգսյանի համար ներկայացնել, որ դուք նստած լսում էիք, որ բոլոր որոշումներում տրվել է 48 ժամ ժամանակ։ Դա ընտրական օրենսգրքի, սահմանադրական օրենք 84 հոդվածի պահանջն է։ Հավասարություն, որ դուք ասում եք, եթե մենք մի պահ հիպոթետիկ ընդունենք, որ ձեզ տալու ենք մինչև ամսի 5-ը, ես կարծում եմ, որ դա ակնհայտ անհավասարություն է մյուսների նկատմամբ, որոնց վերաբերյալ որոշումը արդեն իսկ ընդունված է եւ նրանց տվել են 48 ժամ ժամանակ։ Պարոն Սարգսյան, դադարեք խոսել, դուք այլևս, պարոն Սարգսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Պարոն Սարգսյան, ես, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դադարեք խոսել։ Ես զրկում եմ ձեզ խոսելու իրավունքից, պարոն Սարգսյան։ Անհավասարություն չէր, վահանակներ մեզ չտրամադրել, անհավասարություն։ Խնդրում եմ ներքևից ոստիկաններին հրավիրեք։ Ես խնդրում Աշխատակազմին ոստիկաններին հրավիրեք։ Ես պահանջարկում եմ, մեզ Ոստիկաններին հրավիրեք, որովհետև այս սենց դեպք, ես ասում եմ, սենց դեպք, նման դեպք, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողով եկող քաղաքացին իրեն այսպես այլևս այն էլ կուսակցության առաջնորդ այսպես կպահի, ես հավաստի ասում, ես 98 թվականից Կենտրոնական ընտրական հանձնաժողով նման դեպք չի եղել։ Նման վարք որևէ մեկը, որևէ մի անձ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում իրեն երբեք թույլ չի տվել։ Դուք ազատ ընտրություն էլ չեք ունեցել երբևիցե։ Մեր պահանջը Պարոն Սարգսյան, դուք դուրս եկեք, նիստերի դահլիճից դուրս եկեք դուք։ Քվեարկությանը պետք է մասնակցում, թե Դուք չեք, քվեարկության չեք մասնակցում, դուք այլևս դուք նիստերի դահլիճից լքեք նիստերի դահլիճը։ Այդ էլ կա օրենքի պահանջի մեջ, այդ օրենքի մեջ կա, որ դուք ինձ կարող եք դուրս հրավիրել։ Այո։ Մի հատ խնդրում եմ, որ Այո։ կարդացեք, որ նախագահան կարող է դուրս։ Պարոն Սարգսյան, ոնց որ թե իրավաբանական խորհրդակցության է վերածվում ձեր ելույթը եւ մեր պատասխանները, մենք կարող ենք խնդրել աշխատակազմին ձեզ ընտրական օրենսգիրք, սահմանադրական օրենքը հենց հիմա բերեն, դուք դրսում ծանոթանաք, հետո մեր գործողությունները։ Եթե խնդրանքը մերժում եմ, եթե պահանջա հիմնվեք օրենքի վրա, այդքան բան։ Ես ուզում եմ մասնակցել իմ քվեարկությանը, պահանջ եմ դրել ողջամիտ ժամանակ։ Հարգելի պարոն Սարգսյան։ Ժամանակ 48 ժամը հերիք չի։ Պարոն Սարգսյան, կամ, պարոն Սարգսյան, կամ լռում նստում եք, կամ դահլիճից դուրս եք գալու այլևս։ Կամ լռում նստում եք, որպեսզի ձեր քվեարկությանը ներկա գտնվեք, կամ դուրս եք գալի դահլիճից։ Շատ պարզ, ես ձեզ արգելում եմ խոսել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստը խանգարել։ Չէ, ես չեմ խանգարում։ Դուք խանգարում եք, ես ձեզ ասում լռում եք դուք։ Իմ կուսակցության Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, կամ նստեք, լռեք, կամ դուրս եկեք դահլիճից։ Ես հիմա Ոստիկանն էլ ներկայացել։ Ես նստում եմ, սպասում եմ մեր քվեարկությանը եւ ակնկալում եմ 48 ժամից ավել ժամանակ։